Աջարական Հանրապետության մայրաքաղաք Բաթումի և Վանաձորի միջև հաստատված բարեկամությունն ու փոխհամագործակցությունը նոր ուղիներ են ընդլայնում։ Պարբերաբար կատարվել են փոխայցելություններ, մասնակցություն մշակույթի, արվեստի ու մարզական համատեղ միջոցառումներին։ Աջարական Ինքնավար Հանրապետության վարչապետ Զուրաբ Պատարաձեի հրավերով Բաթումի այցելեց Լոռու մարզի պատվիրակությունը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Այս հիմնական նպատակը եղել է երկու տարածաշրջանների միջև ամենաընդգրկուն փոխհամագործակցության նոր հնարավորությունների հստակեցումը։ Լավ է տրամադրված մեր երկու մարզերի բարեկամության և տնտեսական ճիշտ հարաբերություններ կազմելու համար, որովհետև մեզ համար նույնպես շատ կարևոր է ոչ միայն բարեկամական փոխադարձ այցելությունները, այլ շատ կարևոր է, որ կարողանանք հաստատուղթը նաև գործ դարձնելու։ Մարզի պատվիրակությանը նախ հյուրընկալել էր Աջայրյա Ինքնավար Հանրապետության վարչապետը, Գերագույն խորհրդի նախագահն ու Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի փոխնախարարը։ Կողմերը նախ ներկայացրել են ինչպես ընտրության, այնպես էլ զբոսաշրջության, մշակույթի ու սպորտի զարգացման ուղղությամբ առկա հնարավորություններն ու հեռանկարները, ինչպես նաև ուրվագծել նշյալ ոլորտներում առաջիկա հնարավոր փոխհամագործակցությունը։ Հետևողական աշխատանքի դեպքում, ինչպես նշյալ, այնպես էլ ուրիշ ոլորտներում բազմակողմանի փոխշահավետ համագործակցության լայն հնարավորություններ կնձեռվեն, համոզված է մարզի ղեկավարը։ Կարևոր է, որ այդ տնտեսական հարաբերությունների մեջ ընդգրկված լինեն նաև մարզի գործատունները և տնտեսական շարժերը։ Սա մեզ համար շատ կարևոր է։ Հյուրերի համար ուսանելի է եղել հատկապես աջարացիների փորձն ու ձեռքբերումները, հատկապես զբոսաշրջության ոլորտում։ Հյուրընկալողներին էլ հետաքրքրել է էկոբնամթերքի արտադրության ոլորտում տարածաշրջանի կարողությունները։ Հանդիպումների ընթացքում գործնական խոսակցություն ծավալվել է նաև Վանաձոր Բաթումի, Ալավերդի Քոբուլետի, Սպիտակ Խելվաչաուրի և Աղթալա Չակվի քույր քաղաքների բարեկամական հարաբերություններն ավելի սերտացնելու ու նոր հնարավորությունների ներդրման անհրաժեշտության մասին։ Հիմա կարևոր է տեսնենք տնտեսության ո՞ր ճյուղերը մենք կարող ենք նորից համատեղ զարգացնել և ինչպես անենք, որ մեր տուրիզմի հնարավորություններն էլ հնարավորության դռները բացվի նաև Աջարիայի մեր գործընկերների համար, կատարեն նաև ուսումնասիրություն կամ համատեղ ուսումնասիրություն, որպեսզի մեր տուրիստական ընկերությունները արդեն ներկայանան մեր լուրջ առաջարկության փաթեթներով։ Սա կարևոր է, որովհետև եթե Աջարյան հատկապես լոռեցիներից, հայերից հետաքրքրում է ամառվա 3 ամիսներին, պետք է ասեմ, որ մենք ունենք հնարավորություն մնացած ամիսները ճիշտ օգտագործելու և իհարկե ծով չունենք, բայց նաև հետաքրքրող շատ արժեքներ ունենք, հատկապես պատմամշակութային հարուստ արժեքներ, որ կհետաքրքրի նաև մեր Աջարիայի բնակչությանը։ Դրա համար փորձելու ենք փոխշահավետ համագործակցությունը շարունակել։ Պատվիրակությունը նաև մասնակցել է Բաթումի քաղաքի օրվա նվիրված տոնակատարությանը, ապա քաղաքի Սուրբ Քրիստոս ամենափրկիչ եկեղեցում տեղի է ունեցել հանդիպում հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Յուրաքանչյուր նմանատիպ այց բարձրացնում է հայ համայնքի հեղինակությունը, և մենք փորձում ենք տեղի իշխանության հետ նաև ճիշտ հարաբերություններ ձևավորվել հայ համայնքի առումով, որովհետև տեղերում նույնպես որպես ազգային փոքրամասնություն մեր հայերը նաև խնդիրներ են ունենում և ճիշտ մեր գործելավոճի շնորհիվ մենք կարողանում ենք նաև միջանձնային նորմալ աշխատանքային կապեր հաստատել, որը նպաստում է նաև հետագայում հայ համայնքի խնդիրները ավելի արագ լուծելու համար։ Բարեկամական այցի ընթացքում կողմերը փոխանակել են նաև հուշանվերներ, Լոռու մարզպետն էլ փոխադարձ այցով Լոռու մարզը հրավիրել Աջարիայի իր գործընկերներին։ Շաբաթվա երկրորդ կեսին արդեն Ռումինիայի Հարգիտա նահանգի, նահանգային խորհրդի նախագահի և Գյորգեն քաղաքի քաղաքագլխի հրավերով հնգորիա պաշտոնական այցով Հարգիտա նահանգում էր Լոռու մարզի պատվիրակությունը։ Մարզպետ Նալբանդյանի գլխավորությամբ պատվիրակության կազմման եղել Ալավերդու քաղաքապետն ու մարզպետի խորհրդականը։ Այցի օրակարգը բավականին հագեցած է եղել պաշտոնական ընդունելության առաջին օրը մարզպետին և ուղեկիցներին ընդունել է Հարգիտայի նահանգային խորհրդի ղեկավարությունը։ Ռումինիա կատարած այցելության գլխավոր նպատակը տնտեսական համագործակցության հնարավորությունների ընձեռումն է, ասում է մարզպետ Նալբանդյանը, որի նպատակով Լոռու պատվիրակությունն այցելությունները կատարել նահանգի մի շարք արտադրական ձեռնարկություններ, ծանոթացել արդյունաբերական կարողություններին, եղել գարեջրի, ջրի, պանրի, ինկուբացիոն արտադրական ձեռնարկություններում, հետո հնարավոր փոխհամագործակցության հարցերը քննարկել տեղի գործարարների ու արդյունաբերող հետ։ Ես ինքս այս համարում եմ չափազանց արդյունավետ, որովհետև գործարարների հետ շփումից, արդյունաբերական պալատի հետ շփումից ես հասկացա, որ
այն ինչ այսօրվա վիճակով մենք ունենք Հայաստան-Ռումինիա հարաբերության մեջ, թեկուզ ապրանքաշրջանառության առումով, շատ ցածր մակարդակի վրա է գտնվում, և մենք ունենք բոլոր այն հնարավորությունները, որ կարող ենք թեկուզ միջ տարածաշրջանային այս հարաբերություններով Հայաստան-Ռումինիա ապրանքաշրջանառությունը նաև ավելացնել։ Սա է հիմնական մեր այցի նպատակը, և պետք է ասեմ, որ փոխադարձ ասելության համար պայմանավորվածություն ձեռք բերեցինք։ Նախնական պայմանավորվածության համաձայն 2018 թվականի գարնանը գործարարների մեծ խումբ կժամանի Հայաստանի Հանրապետություն, հատկապես Լոռու մարզ, և մենք կքննարկենք բազմաթիվ հարցեր, թե ինչ հարաբերության նոր ուղիներ կարող ենք համատեղ փնտրել։ Բարեկամական այցի օրակարգում եղել է նաև բազմաբնույթ մշակութային միջոցառումներ Արթուր Նալբանդյանը և իր ուղեկիցներն այցելել են նահանգային խորհրդի պատկերասրահ, մասնակցել հայկական արվեստի 7-րդ փառատոնի և հայկական եկեղեցու տարածքում խաչքարի բացման, հայ համայնքային տան հանդիսավոր օծման արարողությունների և այլ միջոցառումների։ Այցի արդյունքում Լոռու մարզի և Հարգիտա նահանգի կողմից երկկողմ բազմակողմանի համագործակցության վերաբերյալ համաձայնագիր է ստորագրվել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հարգիտա նահանգի նախագահ Բորբոլի Չաբայայի կողմից, այն առնչվում է կողմերի միջև տնտեսական համագործակցությանը։ Հարգիտա նահանգի նահանգապետը Եվրոմիության տարածաշրջանային հանձնաժողովի ներկայացուցիչ է, և մեզ համար մի շատ կարևոր հայտարարություն արեց իմ գործընկերը, որ եթե Հայաստանը, քանի որ մենք սպասում ենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունը պետք է ստորագրի Եվրոմիության հետ համագործակցության այդ կարևոր փաստաթուղթը, և երբ որ Հայաստանի Հանրապետությունը կստորագրի Եվրոմիության, մեզ համար շատ կարևոր այդ փաստաթուղթը, իմ գործընկերը խոստացավ, որ հանձնաժողովի անդամ լինելով ինքը ամեն ինչ կանի, որ Եվրոմիության ծրագրերից անպայման Լոռու մարզը շահի։ Սա շատ կարևոր մի խոստում էր մեզ համար, և ես համոզված եմ, որ փոխադարձ այցելության ժամանակ ինքը արդեն հստակ կխոսի նաև Եվրոմիության ծրագրերի մասին, թե որ ծրագրերում կարող են իրենք մեզ աջակից լինել։ Անետ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ։